Ինչպես հայտնի է, դատավոր Մասիս Մելքոնյանը որոշում կայացրեց կալանավորել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին։ Սրբազանն այս պահին գտնվում է Ազգային անվտանգության ծառայության մեկուսարանում։ Իսկ ո՞վ է եղել Միքայել Սրբազանին մեղադրանք առաջադրած քննիչը։ Ամրուլ լրատվականին հայտնի դարձավ, որ վերջինս Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության, ընդհանուր բնույթի և ընտրական հանցագործությունների քննության վարչության հատկապես կարևոր գործերով քննիչ, արդարադատության երկրորդ դասի խորհրդական Վաչե Մխիթարյանն է, որը դեռևս 2021 թվականին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հուշամեդալով է պարգևատրվել։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով պարգևատրվել են Վաչե Մխիթարյանը, Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության, ընդհանուր բնույթի և ընտրական հանցագործությունների քննության վարչության հատկապես կարևոր գործերի քննիչ։